Շարունակենք, դե ինչ, մենք կրկին ուղի եթերում ենք եւ ժամանակն է արդեն տրամադրել ժամանակը ոչ թե Արթուրին, այլ Աստղագուշակին, բայց մի ողջունենք Արթուրին, որովհետեւ նրան այսօր չենք հասել տեսնել, հասկանանք թե ինչ ենք պատրաստելու, ինչ բաղադրիչներ են դրա համար պետք, դուք էլ ձեր հերթին մինչ նրա պատրաստության անցնելը դրանք ձեռք բերեք։ Բարի օր, Արթուր։ Բարի լույս ձեզ, բարի առավոտ, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Քաղցած երաժշտական եւ քաղցած։ Երազում ենք, որ ամառը լինի զով եւ իմերը երազանք այս պատմության դերով չի ապրել։ Դանակը շատ վտանգավոր կերպով էսպես զայրացած հանեցիր։ Չէ, ես հանեցի, որ կտրատ եմ արդեն, միշտ դուք վերջացնես աստղագուշակը եւ ներկայացնեմ նախ ինչ ենք պատրաստելու, ինչա անհրաժեշտ։ Անհրաժեշտ է լինելու սերիուցք, ավելի լավ կլինի 33%-ից բարձր, որ թխվասկների համար լինի։ Կիվի, մենք օգտագործել ենք կիվի, բանան, սև հաղարջ եւ թխվասկա բլիթներ։ Դուք կարող եք, եթե ցանկություն ունեք կամ ձեռքի տակ ունեք ուրիշ տեսակի մրգեր, կարող եք ուրիշ տեսակի մրգեր օգտագործել, դա պարտադիր պայման չէ այս մրգերը։ Նախ ես սկսեմ արդեն բանանից, մինչ անին կվերջացնի աստղագուշակը։ Անցնենք այդ դեպքում արդեն կշարքներին։ Այսօր տեղի կունենան շատ հետաքրքիր իրադարձություններ։ Շրջապատողները կգնահատեն ձեր զիջելու ունակությունները, ձեռք կբերեք բազմաթիվ նոր ընկերներ։ Կարիճներ, անցյալում կատարած սխալները կօգնեն հետագա հաջողություններ, սակայն եթե համարձակորեն ընդունեք դրանք, այսօրվա մտավոր էներգիան ձեզ դրանում օգտակար կդառնա։ Աղեղնավորներ, աշխատանքում այսօր ամեն ինչ կախված կլինի ձեր անհատական դիվանագիտական հատկանիշներից։ Մի վախեցեք, եթե մի քանի հիշողություններ ձեզ ցավ պատճառեն, անհրաժեշտ է վերանայել անցյալում կատարած սխալները եւ ճիշտ հետեւություններ կատարել։ Այցեղ ջուրներ, անցյալի չլուծված խնդիրները կհիշեցնեն իրենց մասին, սակայն դրանք լուծելիս կզգաք նոր ուժեր։ Զբաղվեք ընտանեկան գործերով եւ ձեր բոլոր խնդիրները հոդս կցնդեն ջերմ տնային մթնոլորտում։ Ջրհոսներ, օրը նպաստավոր է հարաբերությունների կարգավորման համար, անկեղծությունը ամբողջովին վերադարձնել չի լինի, սակայն վաղը մի ընկերության վերականգնելը հնարավոր է, կհայտնվեն նոր խթանիչ ուժեր, որպեսզի վերսկսեք որևէ նոր գործունեություն, որն էլ իր հերթին ձեզնից կպահանջի մեծ ջանքեր։ Եվ վերջապես ձկներ, այսօր հնարավոր է տեղի ունենան անսպասելի իրադարձություններ, աշխատեք լինել հնարավոր նա սուշադիր եւ հավաքված։ Օրը երկրորդ կեսի ավարտին լարվածություն աստիճանաբար, օրվա երկրորդ կեսին լարվածություն աստիճանաբար կվերանա եւ դու կկարողանաք թուլանալ։ Ահա այսպիսին էր աստղագուշակը այսօրվա, եւ թե ինչ է հուշում խոհանոցային հատվածը մեզ, ես անմիջապես այս պահին կփորձեմ հասկանալ։ Չի հուշում, է կտրատում է։ Արդեն մրգերը փչացնում։ Սա հաղը չէ։ Ես միշտ ասում եմ, չէ՞, որ մրգերը երբ որ այսպես կտրատում են, հա մանր մանր։ Այսքան հասած է արդեն այս սեզոնին հաղարջը։ Պատկերացրեք։ Բավականին համեղ է։ Բավականին։ Կիտրոն չկա այսօր։ Չէ։ Չկա այսօր կիտրոն, բայց կիտրոն կա այստեղ։ Հիշեցնեմ մեր գործընկերների մասին։ Այ եթե շատ եք սիրում խոհանոց եւ շատ եք սիրում հյուրեր ընդունել, բնականաբար ձեզ մոտ յուրաքանչյուր խնջույքից հետո թվով մեծ սպասք է մնում, հա, եւ այդ սպասքի հարցերը լուծել է պետք, հա, անի լինում են նման դեպքեր, ձեր տանօրինակ հյուրեր լինում են հաճախ։ Իհարկե, միշտ է լինում, Հովանես, եթե ոչ նույնիսկ հյուրեր, ապա երեկոյան միշտ հավաքվում է սպասքը, որը որ մենք պարզապես տանն օգտագործում ենք եւ օգնության է հասնում, բնականաբար ամենալավ եւ ախտահանիչ միջոցը։ Ավեն, այո, օգտագործեք, ես գիտեմ, որ դուք շատ եք սիրում, այսինքն խոսքը նույնը ոչ միայն տնային տնտեսուների, այլ մարդկանց, ովքեր հետևում են տան մաքրության հետևից, տան մաքրությանը, եւ ասեմ, որ շատ-շատ մարդիկ ունեն սպասք, որոնք հնարավոր չի լվանալ հատուկ այդ մեքենաների մեջ, որտեղ նրանք ոսկեզոծ են, արծաթապատ են, այսինքն եթե հանկարծ նրանց լվանան այդ լվացող մեքենայի մեջ, ապա այդ սպասքը կտուժի։ Եվ այդ առումով նույնպես խորհուրդ ենք տալիս Ավեն, քանի որ Ավեն իսկապես հիպոալերգետիկ է, նուրբ նաև մաշկի համար է կանած ձեռքերի, կարծեմ ձեռքով լվանալու համար այդ ժամանակ սա գերազանց տարբերակ է, օգտագործեք Ավեն, այն իդեպ ունի տարբեր բուրմունքներ եւ տարբեր ունակում, ամենակարևորը մեծը եւ
Այսպես էկոնոմ տարբեր է։ Արտուրը, որ արդեն Արտուրը գործան վերջացնում է։ Վերջացնելուց հետո արդեն բարձր ինչպես պետք է լվացնեն, նաեւ մեր աշխատակիցները, շեֆ խոհարարը խոհանոցում սպասք չի լվանում։ Ես չեմ լվանում, ես ասում եմ մեր աշխատակիցները, միջև վերջացնում մեր աշխատակիցները, որ լվացնում են, մենք տեսնում ենք ինձ լվացրած արդեն ամանները, իմ գործիքները եւ այո։ Լավ, մի բարադառնանք այդ ամանների մեջի պարունակությանը, դա սա սերուսկ է։ Այո, սերուսկը ուղղակիորեն հարելու ենք։ Իսկ մինչ այդ դու կարող ես հաղորդել։ Հա։ Ա, հասկացա ինչ է պետք անել։ Ահա։ Ինչ կարող ես օգնել։ Մաքր։ Կարո՞ղ ես դեր լցրես, որ այդքան, որովհետև այդքան շատ չենք անելու։ Հա, ամբողջը չենք անելու, հասկացա։ Հապատ։ Անպայման։ Եթե ուզում ենք համ գեղեցիկ եւ համ համեղ, պետք է ամեն ինչ Այո, անի նմանացեցի սպայ մոխրոտիկին։ Որ պարտադրում են հիշոր հատիկ։ Մանր հատիկներ մաքրել, չէ՞։ Մոխրոտիկ, սա ինչ է։ Հաղարջ։ Սա չես աշխատում։ Ահա, մի հատ էլ գտա, ահա։ Մի փոքր շաքարի փոշի ավելացնենք։ Դե անի դեռ քեզ այս մոխրոտիկ դուրս չի գա։ Ոսկի լավ է ստացվում է։ Քանի որ մենք պատրաստում ենք աղանդեր, աղանդերի հետ է, Հովանես, ինչն է լավ գնում, լավ համապատասխանում, ես չեմ օգտագործում, ցավոք, բայց բայց կապես աղանդերի հետ համեղ է։ Շատ դեպքերում լսել եմ, որ համեղ։ Ինչ որបាន է պակասել։ Մեզ մոտ բոլոր կոնյակները փակ է։ Ուրեմն կոնյակը, որ ես վայլում էի, չկա։ Լավ, ուրեմն Պաստորեն այլևս չկա։ Վայլել վերջացրել ես, Հովանես, այդ կոնյակը։ Այ ուզում եք մեղադրեք, ուզում եք ոչ, այո, վաղ առավոտից ես օգտագործում եմ Vogel-ից խմիչ։ Ինչպես։ Ստեղուն։ Չէ, չի կարելի այս բան ֆիքսել, որտեվ մեզ կարող են նայն այս բան նայ վանչապասները, խնդրում եմ խանոցը ցուցադրեք։ Իսկ ես վայլեմ իմ կոնյակը։ Այո, մեր սերուցքը արդեն պատրաստ է, համայրաթե մի քանի րոպե մնացել եւ վերջ։ Կտեղադրենք արդեն սառնարանի մեջ։ Մրգերին նայելիս ընդհանուր պատկերը, երբ որ գնահատում, հասկանում եմ, որ բավականին համեղ եւ քաղցր ժամը մեզ սպասում այսօր, եթե ցեթո։ Այո, այսօր քաղցր է մեր մոտ լինելու, քաղցր համեղ, քաղցրի հետ նաև համար։ Ահա։ Վերջ։ Սա կարող ենք արդեն տեղադրել այստեղ։ Սա մեզ մոտ պատրաստ տեղադրում ենք սառնարանի մեջ։ Եվ արդեն սկսենք թխվասքաբլիթների։ Բարև ձեզ, ինչ եք պատրաստում։ Դեռ պատրաստ չի։ Սա պետք է տալ։ Այդ տեսնում եք ջետակիր առողջան առողջան։ Սա ինձի հարկավոր է։ Սա ինձ հարկավոր է։ Ամբողջ կոնյակը մեզ համար պատրաստում են հետաքրքիր միուտ։ Էս սառույց լինելու է Արթուր։ Ինչ պետք է խմեն Արթուր։ Լավ, ես սառույց լինեմ։ Այլ բաժակներ կգտնեմ։ Ահա։ Այս թխված կաբլի բաժակներ։ Սա։ Այո։ Դա իմ ջրի բաժակներ։ Ես տանում եմ քո ջրի բաժակ։ Ահա։ Հա, տանում ես ջրի բաժակը, հասկացա։ Ահա։ Ես հարում։ Արտուր, որը՞ց է հեղուկ պետք, հա, հեղուկ է չի լցնել այդտեղ։ Ինչ։ Հեղուկ որևից է պետք։ Ընդհանրապես մենք 4 զանգված ենք ստանալու։ Բայց 4 զանգվածը շատ դժվար է ստանալ, է։ Մի փոքր պետք է անջատել, միացնել, որ կարողանա արդեն Հարի, ընդհանրապես այսպես են ուտում։ Ինպես եք, իշ լավ տարբերակ էր, մի անգամ ենք անում։
Արդյոք դու տանջահար ես անում այդ բլենդերը հարիչ։ Եթե տանջահար չանեմ, վերջում ես եմ տանջահար լինելու, որ կտրատեմ։ Իսկ դու տանջահար ես անում այս, ինչ է։ Հավաշներին։ Հետաքրքիր տարբերակ չկա հատուկ ինչ-որ գործի կամ մեթոդ այս աղարջը մաքրել։ Հուսով եմ այս հաղորդումից հետո արդեն կլինի։ Ասում են կա։ Մեզ մոտ արդեն։ Դա զարմանալի չի լինի։ Բաղադրիչների կես արդեն։ Պարզվի, որ իրականում կա։ Ընդհանրապես այս բաժակնել։ Տեսնում ես Արթուր, այսօր ես իսկապես քեզ օգնեցի։ Շատ շնորհակալություն։ Ոչ թե։ Վերջում պետք է վայելենք այս օգնացը։ Նայեք, սա շուրա տալու է։ Վերջապես իսկապես այդ բառը օգնել այսօր ծառայեցի նպատակին։ Շատ պինդ չենք արում, որ մենք կարողանանք դեր բաժակների մեջ պետք է լսենք։ Նայեք, տանը եթե չունեք, այսպես ասած, ձեռքի սպրիչ, որը օգտագործում են խոհանոցի ձևավորման համար, շատ հնարավոր է, շատ կարող եք այսպես բան օգտագործել, նայեք։ Վերցնենք միանգամյա տոպրակները օգտագործման, միանգամյա տոպրակները։ Ես նկատեցի։ Բայց մի մատով անեի։ Այո։ Ինձ ավելի համար։ Դրա ավանդական ձևը մատն է։ Այդ եմ ասում։ Նաև վերցնելով միանգամյա տոպրակները, մենք լսնում ենք… Այո… Ասի ինչ ես անում, Արդուր։ Որ մենք կարողանանք այդ մեշոկների, այսպես ասած, խմորեղենի հատուկ ստեղծած պարկերի տեղը փոխարինել, տան պայմաններում, եթե չունեք ձեռքի տակ այդ պարկերից, կարող եք… Ներարկիչ, այո, փոքրիկ ներարկիչ է սարքում։ Այո։ Պատրաստում ներուզում։ Կարող եք վերցնել… Չքանիք վերիպում։ Մի քանի շերտ… Հասկացանք անմիջական հաղորդում, բայց գրագետ է չէ վարել պետք։ Մեշոկ… Հովանեսի մոտ արդեն անձի երկվություն է։ Չէ, կամ բարձրաձայն մտորում է։ Հովանես ջան, ինչ սխալ եմ ասում, դու կուղես, որ մյուս անգամ ես նույնը չկրկնեմ։ Ես իրար օգնենք, որ չհոգնենք։ Անպայման։ Ահա։ Առաջի շերտը լսնում ենք մեր թխված կաբլիթից։ Արտուր, կոնյակ պետք է ավելացնել կամ գինի։ Ամ կարելի արդյոք։ Ես որքան հասկացա, կոկտեյլ է, չէ՞ սա։ Ինքը կոկտեյլ չէ, ավելի շուտ թխված կաբլիթ է, այսպեսի։ Բաժակների մեջ թխված կաբլիթ։ Ինձ շուտ տենց ականը դուր չի գալ այս պրոցեսը, որ վերջում տեսնենք լավ բան կստացվի։ Ինձ թվում է լավ բան պետք է ստացվի։ Շատ շատ տեսակի թխված կաբլիթներ կա, որ բաժակներով են արդեն մատուցում։ Ու շատ հետաքրքիր է լինում։ Միջալոց։ Անի ջան, օրինակի համար կարող ենք արդեն առաջին բաժինը պատրաստել։ Լավ է, բավական։ Ես ձեր կմաքրեմ, որ մյուսների համար էլ մերիքի։ Այսքանը մենք սև հաղարջիկները բավական է, որովհետև մենք ամենավերևի շերտում ենք տեղադրելու։ Հիմա արդեն լսնենք բանանը։ Այ Եգիպտոսում տենց փոքրիկ ձեռագործ արվեստ կա, գիտեք, շշերի մեջ ավազների շնորհիվ հավաքում են այսպես հետաքրքիր պատկերներ՝ ուղ, տանապատ, արև։ Հիմա Արտուրը մոտավորապես նման մի ինչ-որ ձեռագործ արվեստով է զբաղված։ Բոլոր կարևոր է, հա, որ առաջինը բանանը լինի։ Կարևոր չի։ Ինչ ձեռքի տակ կա, առաջինը կարող դա օգտագործել մի փոքր նորից։ Ասեմ, որ լավն է կոնյակը։ Թխված կաբլիթ։ Շատ լավ կոնյակ է։ Բայց խորտեմ ցալից ձեզ այն վայելել երեկոյան ժամերին, ոչ թե առավոտյան։ Ես ճիշտն ասած, քիչ-ինչ էսպես մրսել էի, կոկորտի խնդիր ունեմ, դրա համար կոնյակը վայելեցի առավոտյան։ Ասում են, օգնում է։ Հիմա կտեսնենք այսօր որքանով են ճիշտ ասում։ Թխված կաբլիթը լսնելուց հետո շատ քիչ, ահա, այսքան ամեն մեկի մեջ ոմն կարողանանք մնացած շերտերը հավաքել։ Համով է, չէ՞։ Շատ համեղ է, չէ՞։
Համեղը ու շատ թեթև է ստացվել։ Քիչ ես հարել դրա հետևանքով ես այսպես թեթև։ Շատ չենք հարում, որովհետև մենք պետք է օգտվենք հենց բաժակների մեջից, բայց ոնց որ մենք հուշում են, որ գովազդ է, մենք ոչ գովազդ անցնել ենք։ Այո, գովազդ, գովազդ, իսկ դանկ ինչպես մնացածը լցնել արդեն բաժակի մեջ։ Գովազդ է։ Լավ, շարունակենք ուղի եթերը, տեսնում եք արդեն հյուրերը տաղավարում են, բայց մեզանից Արթուր ընդամենը 1 րոպե խնդրեց, որպեսզի արդեն ավարտի այսօրվա բաղադրատոմսը, հյուրերին ասեմ, որ միասին ենք ճաշակելու, եկեք տանք նրան այդ հնարավորությունը, խնդրեմ Արթուր։ Արդեն մենք երկրորդ շերտը կիվին լցրեցինք, նույն տարբերակով ոչ մի փոփոխություն, նորից անում ենք վերջի շերտը, այ տեսեք վերջի շերտի վրա արդեն մեր վերջացավ, բայց արդեն վերևի շերտում ենք կարող ենք այսպես գթալով լցնել, որտեղ գթալով ավելի հեշտ է վերևի շերտում օգտագործելը, գթալը։ Ահա, այսպես լցնում ենք, նույն տարբերակով մի փոքր ուղելով, սխմելով, շատ քիչ որ այսպես։ Բայց ես կարծում եմ սառույց այնուամենայնիվ լինելու է, որտեղ շատ շոգ է։ Եվ գիտեմ, որ դու նույնպես սառույցի մեջ ես։ Այո։ Ասեմ, որ մեր Արտուրը ջուրը նույնիսկ առանց սառույցի չի ուտում, չգիտեմ ինչու։ Համարձում եմ իմ մոտ այդպես է, ես չեմ կարողանում։ Եթե սառը ջուր չեմ խմում, այսինքն սառույցը չես ագին։ Ընդհանրապես։ Լավ, Արտուր, որքանով հասկացա, հաղարջը արդեն վերջին էլեմենտներներ։ Մեկ հատը ցույց տամ։ Եվ ակյորան գեղեցկության համար, որ գեղեցիկ լինի, կարող եք այսպես բաժակի մոտ տեղադրել ձողիկները, այսպեսի թխվածքաբլիթներ, և պատրաստ է, կարող եք դնել սարի մի փոքր, որ ավելի սար լինի և հաճելի լինի։ Ասեմ, որ սրճարաններում նման գավաթը ձեզ կառաջարկեն երևի թե մի քանի հազար դրամով, բայց տանը եթե պատրաստեք, այն կլինի ավելի մատչելի և հաճելիորեն կզարմացնի ձեր հյուրերին նույնպես, այնպես որ օգտվեք Արտուրի բաղադրատոմսերից։ Իսկ մենք անցնենք առաջ մեր հաղորդման շրջանակներում, մշտապես տեղ ենք տալիս մի շատ կարևոր երևույթին, ինչ կոչվում է բարեգործություն, առհասարակ բարեգործության դրսևորումը, բոլոր դրսևորումներին մենք տեղ ենք տալիս մեր հաղորդման շրջանակներում, մշտապես ուրախ ենք այստեղ մենք կարել մարդկանց, ովքեր նույն կերպ են մտածում և աջակցում են այլ մարդկանց, ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին՝ Վահե Բաղդասարյան, Հայ-Ջի խմբի վոկալիստ, Լևոն Սարգսյան, Yellowstone խմբի վոկալիստ և Վարդան Մկրտչյան, Ֆրունզ, այստեղ փակագծերում նշված է։ Ֆյուզ։ Ֆյուզ ներերություն, Ֆրունզ։ Ֆյուզ, սոլիստ, բարի լույս ձեզ։ Ինչպե՞ս եք։ Բարի լույս։ Բարի առավոտ։ Լավ, տրամադրված լավի։ Լավ տրամադրված, այ դա ճիշտ արտադրություն է։ Ես գիտեմ, որ դուք նույնպես մասնակցում եք բարեգործական համերգի տեղյուններին, նվիրված Սերժ Միքայելյանին, կխնդրեի, որպեսզի դուք մի քանի բառով նախ ներկայացնեք, հա, համերգի բուն պատճառը և առասարակ համերգի շրջանակներում ինչ է տեղի ունենալու, այնուհետև արդեն անցնենք ուն հարցազրույցին։ Նախ ասեմ, որ բարեգործական համերգը նախաձեռնել են հենց Սերժ ինքները, այսինքն մենք շատ են այս երեք շաբաթվա ընթացքում շատ են հնչում, բա ոնց իմանանք, որ այդ գումարը կոնկրետ ուղղվելու է բան նպատակին, այդ հարցերը շատ ենք լսում, ուղղակի մի քիչ մոտիկից ծանոթանալով համերգի կազմակերպման պրոցեսին, անձամբարթանը Սերժի եղբայրն է, Սերժի իմ ընկերն է, ու կազմակերպչական հարցերով հենց մենք ենք զբաղվում, համերգը ինքը իրանով չի նախատեսում ամբողջ ծախսը հոգալ, որովհետև ծախսը առելի թվերի մասին է խոսքը, բայց ընթացիկ ծախսեր կան, ու մենք հնարավորինս ինչ-որ կարանք օգնենք Սերժին, համերգը հենց այդ նպատակով է կազմակերպված։ Ես ներողություն խնդրում, եթե դրա մասին կարելի է խոսել, հա, եղբորից երևի հարցնենք, ինչ է տեղի ունենում Սերժի հետ կապված, որտեղ հնարավոր ոչ բոլորն են տեղեկացված, առողջական խնդիրը ինչ բնույթի է և ինչու են որոշել ընկերները աջակցել։ Սերժի մոտ կոնկրետ լեյկոզա, ինքը սարկոմա փարպիկի սվածքների, բուժումը ընթանում է ու տարբեր տեղեր եղել է, Գերմանիա գնացել է, հետո Իսրայել, հիմա ներկայումս տեղ է Իսրայելից, հետո նորից պետք է գնա Իսրայել։ Իրավիճակը կտրուկ սրացավ Գերմանիայից, հետո դրա համար տեղափոխեցինք Իսրայել, հիմա ինչ-որ չափով Իսրայելից հետո նորմալացել է վիճակը, բայց դա վերջնականը չէ, էլի
Այսինքն դերևս անհրաժեշտ են։ Դերևս անհրաժեշտ է կոնկրետ վիրահատությունը պետք, որի համար շատ մեծ գումարներ են ուզում։ Իսկ մնացած բարեգործական համեր կամ դրամահավաքներ եւ այլ անում ենք ընթացիկ ծախսերը հոգալու համար, որովհետեւ շատ մեծ գումարներ են։ Ինչու արձագանքեցին հենց այս թիմով, հենց այս մարտիկ եւ դիմել եք արդյոք այլ մարդկանց, որոնք որ կարող էին ավելի հանրայնացնել եւ մեծ տարածում տալ այս խնդրին։ Դիմել ենք շատերին, շատ-շատերին, կարելի ասել տեղ չի մնացել, որ չդիմենք այդ հարցով, շատ-շատերը մերժել են, բնականաբար, հենց դիլներ։ Իսկ հեղի հենց այս թեմով, որովհետեւ մենք ընկերներ ենք, ճիշտ է, շատ մարդիկ ունեն կարիք կոնկրետ այդ հիվանդությամբ կամ տարբեր հիվանդություններով բարեգործություններ անելու համար պետք է արվի օգնել նրանց, բայց կոնկրետ այն որ իմ եղբայրն ավելի շահագրգռված է, ավելի որ ուզում եմ մի բան կոնկրետ անեմ ու իմ ընկերներին դիմեցի, գիտեմ իրանք էլ արվեստի մարդ են, արվեստագետներ են, երաժիշտներ են ու այլն, դրանով որոշեցինք մենք կոնկրետ թիմ հավաքենք, որ գործի դնենք տվյալ նպատակը աշխատի ու հասնի կետին։ Ինչ համերգ է տեղի ունենալու ուլիսի 1-ին եւ որտեղ, ինչ կազմով, ովքեր են ելույթ ունենալու, անկախ թե ինչի համար է համերգը, ընդհանրապես ես չեմ սիրում այդ վայ-վոյ վիճակները, համերգը պետք է շատ պոզիտիվ էներգիայով անցնի, որ ինքը ընդհանրապես այդ դրական արդյունքը հենց Սերժի վրա էլ ազդի։ Համերգին մասնակցելու ենք, արդեն մեզ նշեցիք, մեզնից բացի Էմանուելը Բաղդասարյան, Տյոմը, Էմանուելը Մարիամի հետ, իրենք հայտնի են X-Factor նախագծից, հատուկ հյուրալինելու Միշոն, որը նույնպես Սերժին ընկեր է, ասենք բոլորը այն մարդիկ են, ովքեր անձամբ ճանաչում են կամ Սերժին, կամ իմ ընկերներն են, կամ Վարդանի, այս ընկերական շրջապատը, ում էլ որ դիմել ենք, այնպես մարդկանց ենք դիմել, որ գիտենք հաստատ մեր հետ են, կոպիտ ասած մեր նեղ բահին մեր ընկերներն են։ Ես ճիշտ հասկացա, որ այն ամենանիվ համերգը լինելու է մի միջավայր, մի տեղ, որտեղ մարդիկ գալու են լսեն, ուրախանան, զվարճանան, բայց կարծում եմ դրանով իսկ նաև ոգևոր են այն մարդուն, որին հանգանակությունը։ Սովորաբար այ սկզբում նշեցիք, որ կային ինչ-որ կասկածներ, ու գիտենք պատճառը, երևի մի քան այսպես վատ օրինակներ ժամանակին եղել են, մարդիկ քիչ ինչ կարող վերաբերմունքը փոխել, այն ամենանիվ սովորաբար բացի համերգից, նաև եթե խոսքը դնում է բարեգործության մասին, հրապարակում են նաև ինչ-որ բանկերի կամ դրամային հաշվի հնարավորություններ, որոնց միջոցով մարդիկ պարզապես կարող են հանգանալ։ Անտեղում հանգանակման արգղերը լինելու մեծ Երևանը հաշվի համարները, որտեղ կարող են փոխանցում անել Երևանը հեռախոսահամարներ, ովքեր ցանկանան անձամբ խնդրին մոտիկ կանգնել, այսինքն ինչ-որ բժիշկներ կամ անձամբ մարդիկ, եթե չեն վստահում այդ հաշվի համարներ, ուզում են անձամբ գումար փոխանցել, բոլոր ինֆոն համերգին տրամադրվելու է։ Ուղղակի հաշվի համարները ճիշտ ասած մի քիչ երկար է, չէի հիշի, որ ես դա ես ասած եմ ասել, որ սովորաբար այդ հաշվի համարները շատ կարճ ժամանակահատվածով են տեղադրում, հա, հեռուստատեսչությամբ, եթե նույնիսկ դրա կարճ չի հասցնում։ Եվ այո, բնականաբար ոչ մեկ չի հասցնում տեսնել։ Գիտեմ, որ Միացյալ Նահանգներում ունակ շատ ընդունված պրակտիկա կա, հաշվի համարի փոխարեն ասում են անուն ազգանունը մարդու, հա, այդ բանկում, տվյալ բանկում, այնուհետև դա հանդիսանում է կոդ, որպեսզի փոխանցումը իրականացնի։ Ձեզ մոտ ինչպես է, դուք փորձում եք այդ բարեգործությունը իրականացնել այս համերգի շրջանակներում, որտեղ ասացին, որ միևնույնը գումարը չի բավականացնելու, թե փորձում եք ալտերնատիվ միջոցներ ձեռնարկել, գիտենք, որ բազմաթիվ ֆոնդեր կան, հա, միություններ կան, որոնք լեյկոզի համար ուղված են, աջակցում են, այ անին նշեց, հա, դա ես ցանկանալի տեղեկանալ, դիմել եք նման ֆոնդերին, մերժել եք, թե դիմել եք գործարարներին եւ աջակցություն չեք ստացել։ Թե դիմել ենք գործարարներին, թե դիմել ենք ինչ-որ ֆոնդեր, մերժում եք եկել, կարելի ասել 95%-ից մերժում եք եկել։ Ինչ պատճառ է, չգիտեմ, այսինքն մեկնաբանություն չի եղել, չէ, ուղղակի պատասխան չի եղել, պատճառ։ Այ լինելով ապրելով այս ժամանակահատվածում նման խնդիրների մեջ, կարծում եմ եղբայրը հատկապես գիտի ինչ է առասարակ լեյկոզը եւ ինչ հետեւանքներ ունի, որքան մարդ բուժման, հա, կարիք երևի ունի։ Ես կարող եմ ասել, որ ձեր այս նախաձեռնությունը առասարակ այդ հիվանդության ուղված հարցը եւս մեկ անգամ կբարձրացնի եւ կփորձեք նաեւ այդ առումով հնչեղություն տայք այդ նման խնդիրին։ Ես շատ ուրախ կլինեմ, որ մեր կոնկրետ համերգը, օրինակ ծառայի
բոլոր արվեստագետներին, արտիստներին, սենց ասեմ, որ անեն ամեն ինչ, որպեսզի օգնեն այն մարդկանց, ովքեր ունի այդ խնդրը։ Ու ես կուզեմ դա ընդհանրացվի ու հանրային դառնա։ Ու կոնկրետ բարեգործությունը հենց համ Սերժի համար, որ իմ եղբայրն է համել, նրա համար, որ այդ հիվանդությունը կա ինչ որ մեկի մոտ, մի մարդու մոտ, որ ապրում է այս աշխարհում։ Սենց ձևակերպը։ Եվ բնականաբար եկեք նաև ճշտենք, թե ինչ ոճի մեջ է առասակ տեղի ունենալու համերգը, ու խմբեր են հնչում, խնդրում եմ ներողամի տեղեք, հնարավոր է ես ձեր ստեղծագործական գործունեության մասին այդքան էլ տեղեկացված չեմ, ես կուզեի, այո, հերոստատոներն ունեն հիմնականում շատ ուրույն, օրինակ մեր խումբը ելոստանց ավելի շատ ռոքնռոլի ժանրը հանդես գալիս, չնայած հայկական մշակումներ էլ ունենք, բայց էլի ռոքնռոլային ինչ-որ էլեմենտներով, նաև հենց ես գիտեմ, որ ռեգի է, գերակշռում նաև, որ շատ հետաքրքիր է, իսկ ռեգի եւ մնացած բոլոր ոճերի խառնուրդ է։ Այսինքն բազմաոճ համերգ է տեղի ունենալու, այնպես չէ, ուղղություն է լինելու, բացի ռաբիզից ամեն ինչ։ Բացի ռաբիզից ամեն ինչ։ Չէ, ռաբիզից ինչու՞ մարդ ռաբիզ։ Չէ, դա ռաբիզ համերգ, միանշանակ շատ արագ կա։ Լավ արդեն համերգ դրա։ Եթե թույլ տաք, այդ հարցն էլ անպայման պետք է, դենք կատակում ենք, հա, բայց գիտենք, որ նման երաշտական ուղղությունը նույնպես ունի բազմաթիվ երկրպագուներ։ Եթե որևիցե մի, այո, ներկայացիչ ձեզ առաջարկեր նաև այսպես միանալ առասարակ համերգին մեկ կամ երկու կատարումով, կամաձայնեք, թե որ ինչ-որ սկզբունք այն։ Եթե մեր ոճով պետք է հանդես գանք, ինձ թվում է խանգարող խանգամանք չէր լինի, չի լինի այն։ Ինձ ռաբիս կատարողներին միևնույնն է կներգրավեին իրենց ոճի մեջ։ Լավ, երբ համերգը, որտեղ է համերգը, մանրամասները։ Ամսի 1-ին, հուլիսի 1-ին մետրո թատրոնում, որը գտնվում է Գարեգին Նժդեհի հրապարակում, հենց անցումին, անցումին։ Հեռախոսահամարները 098-36-46-16, 055-668-448, բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ներկա գտնվել համերգին, կարող են զանգարել այդ հեռախոսահամարը։ Կամ պարզապես գալ եւ ներկայացնել։ Տեղում էլ տոմսերը կվաճառվեն, հենց այդ օրը համերգի օրը տեղում էլ տոմսերը կվաճառվեն։ Իսկ մետրո թատրոնը պայմանավորված էր ինչով, միակ տեղն էր, որտեղ առանց ֆինանսի թույլ տվեցին։ Չէ, իրականում ժամանակային մի քիչ ծուղ էինք, որովհետև չենք հասցրել, այսինքն առաջի, սենց ասեմ, ծանոթներով ասաղակ, իսկ այդպես չենք դրել մշակել, այսինչ տեղն ենք ուզում, այսինչ տեղն ենք ուզում, շուտ, ով ինչ կարար, ով որտեղ մարդ ուներ, որ շուտ աներ, որտեղ ժամանակային ընդհանրմենը կազմակերպել այս ամեն ինչը 15 օրում։ Լավ, մի պա պետք է ընդհատվենք գովազդով, որից հետո կշարունակենք, հիշեցնեմ, մենք եթերում ենք, եթե ունեք հարցեր, կարող եք դրանք ուղարկել մեզ Facebook-ի միջոցով, համեցեք։ Եվ շարունակենք հաղորդումը, հիշեցնեմ եւս մեկ անգամ, այսօր մեզ հյուրընկալել են տղաներ, որոնք կազմակերպում են բարեգործական համերգ, որտեղ ունենա հուլիսի 1-ին, ուրեմն որ թատրոնում, մետրո թատրոնում, այո, եւ ճիշտ է, համերգի նպատակը այն ամենայնիվ բարեգործական է, բայց ինչպես դուք շատ հետաքրքիր ու ճիշտ մատնանշեցիք, մարդիկ գալու են ժամանցի, ժամանակ անցկացնելու, ինձ հետաքրքիր է, առասարակ տեղյակ է, հա, եղբայրը, որ նման նախաձեռնությամբ եք հանդես գալու, թե չեք դեր, ինչպես է նա վերաբերվում այս ընթացքին, չգիտեմ, ինչ օրդորներ է տալիս, արդյոք նրան ոգևորում է այս ձեր միացությունը եւ նախաձեռնությունը։ Ճիշտ ասած, այս մի 5 օր երևի, մի շաբաթ առաջ եմ իրան տեղեկացրել, միջև այդ ոչ մի բան չի ասում, ասում եմ, այդ նախաձեռնենք, հաստատ լինի, սկսենք process-ը նոր, ինքնավոր կոնկրետ hip-hop-ի ու reggae-ի մեծ սիրահար է, շատ ուրախացավ ու ոգևորվեց, ու հենց կոնկրետ դրա համար ընտրել ենք աշխուժ ոճեր, որոնք որ լավ աշխուժացնելու են մասան, ու մենակ դրական լիցքեր ու դրական տրամադրություն, որ այդ սաղ էներգիան գնա մենակ իրան։ Նրա առողջական վիճակը հնարություն կտա նրան գտնվելու համերգին անմիջապես, թե՞ դա չեմ կարող ասել։ Դա չեմ կարող ասել իրոք։
Սա նախադեպ է, թե առհասարակ զբաղվում եք նման հասարակական գործունեությամբ և բացի հարազատ մարդուց, բացի ընկերոջ համար նախաձեռնություն ձեռնարկելուց արդյոք լինում են դեպքեր, երբ փորձում եք կատարել բարեգործական որևէ աշխատանք։ Ես կոնկրետ ասեմ, իմ առաջի բարեգործական համերգ ասված, առաջի իմ ձեռնարկացնա։ Միակ շտկում ենք, երբ որ իր հետ աշխատում էինք մի 4-5 տարի առաջ, չէլի ենք առել։ Մոռացել եմ, ես մեղավոր եմ։ Անոմը մոռանում է։ Հա, չէ, առել ենք ու աղջիկեր, որ սովորում էր։ Հա, ճիշտ է, հիշեցի։ Որ սովորում էր Գեղարվեստի ակադեմիայում, մենք իրեն չենք է ճանաչել, չենք հանդիպել, բայց երկու անգամ տարբեր կլուբերում համերգ ենք տվել։ Հա, երբ որ խնդրին կարող ենք մոտենանք ու գիտենք, որ մեր օգնությունը իրոք օգնություն է, ոչ թե ուղղակի ինչ-որ, չգիտեմ, ես կանգնում եմ, էլի կան համերգներ, որ տենց չգիտեմ, շատ անիմաստ խնդրի վրա շատ մեծ էներգիա են ծախսում եւ արդյունքը չի տալու։ Եվ արդյունքը չի տալու, որտեղ բնականաբար այդ համերգերում գնդրիները մարդիկ են, ովքեր հասկանում են, որ չի կարելի, ասենք, չգիտեմ, մի հատ շատ մանր խնդրին տենց վերաբերմունք տալ, հա տենց բարեգործություններին, չէ, հա, պիտի ասեցի ենթարկել, իսկ ինքնետ մասնակցել եք, ոչ թե կազմակերպել, այլ մասնակցել այլ կազմակերպված բարեգործական համերգներին։ Այո, այո, եղել է։ Մենք օրինակ ապրիլյան պատերազմի ժամանակ, հենց ապրիլի վերջն էր, ֆիլհարմոնիկայում համերգ բարեգործական ունեցանք։ Ողջ հասույթը ուղղվեց Արցախին։ Էլի ինչ-որ նմանատիպ դեպքեր եղել են, որ ունացել ենք։ Այսինքն բաց է պատրաստակում եք ծանրացած բաց։ Մենք էլ նույն Գյումրին, որը միակ համերգներ, որ Երևանում եղավ, նաց համերգները հենց Գյումրիմ էին, ինչ ողջունելի էր, իսկ մարդիկ խնդրին տենց ավելի մոտիկ էին գնում, նույն Տիգրան Համասյանի համերգին, ինձ թվում է, ստեղ շատ է եղան։ Իսկ ավելի ճիշտ էր հենց Գյումրիում այդ համերգներն էր, բայց Երևանում էլ համերգ եղավ, ինչի մասնակցել ենք։ Չէ, եթե խնդիրը մեզ պարզ է, ինձ, իմ ընկերներին, ամբողջ այս թիմին, նաև այն մարդկանց, ովքեր ես ինձ մշակույթում ընկեր եմ համարում։ Այսինքն չենք նետվում անմիջապես զուտ ամպագորգոր արտահայտությանը բարեգործություն, այլ հասկանում ենք իրականում, որքանով կարող ենք մեր ուժերով օգտակար լինել հարցին։ Լավ, եւս մեկ անգամ հիշեցնենք, եւ մենք նույնպես միանանք այս ակցիային, հրավիրելով ձեզ բոլորին հուլիսի 1-ին մասնակցել այդ համերգին, տեղի ունենալ շատ լավ ժամանց, եւ ենթադրում եմ, պարտքն պատկերացնում եմ, երբ որ միացնին այսպես տարբեր ժանրեր, ռեպերտուարներ են անում, ռեգին, ռոքնռոլը, հիփ-հոփը, առասարակ այդ ընկերական և լավ միջավայրում, կարծում եմ, լավ հնարավորություն է եւս մեկ անգամ մարդկանց լավ ժամանց անցկացնել, ինչու՞ չէ նաև դրանով միևնույն ժամանակ ուրեմն աջակցել մարդկանց, ասեմ, որ համերգը բարեգործական է, այն նվիրված է Սերժին Միքայելյան, որ եղբայր է այս պահին այստեղ, այնպես որ եթե հետաքրքրված եք լավ ժամանցի եւ միևնույն ժամանակ ինչու՞ չէ նաև բարեգործությանը, պարտադիր մասնակցեք տոմսերի եւ տեղեկությունների համար, կարող եք ուրեմն զանգարել անմիջապես հեռախոսամարը, որ արդեն նշվեց, եւս մեկ անգամ կրկնեմ 098 36 46 16, կամ այցելել եւ որոնել համերգի հետ կապված տեղեկատվությունը համացանցում եւ այնտեղից արդեն տեղեկանալ։ Այսինքն արտիստներից բոլորի էջերում տեղադրած է, եթե ինչ-որ մեկին, ասենք, այսքան մարդկանցից դժվար ինչ-որ մեկից չճանաչեն, բոլորի էջերում էլ տեղադրած է, կարող են հենց մտնել Facebook-ում գտնեն։ Կարծում եմ կարաք նույնիսկ այսպես բարի կամ դրսևորեք եւ վերաթողարկեք, այսինքն ռեպոստ անեք այդ տեղեկատվությունը, նույնպես շնորհակալ կլինենք ձեզ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Ձեր օրը նվիրեք բարի գործերին, հաջողություն։ Կհանդիպենք վաղը։